Ձմեռ պապիկը, որի բարձրությունն անցնում է 3 մետրից։ Արդեն 2 օր է 7-րդ թաղամասի երկրորդ շենքի բակը զարդարում է 3 մետր բարձրությամբ գեղեցիկ հագուկապով այս ձմեռ պապիկը։ Ընդամենը մի քանի ժամվա ընթացքում շենքի պատանիները փոքրիկների օգնությամբ կարողացել են կյանքի կոչել վաղուց փայփայած մտահղացումն ու մեծ ուրախություն պատճառել ոչ միայն իրենց շենքի բնակիչներին, այլև բոլոր համաքաղաքացիներին։ Ի տարբերություն հիմնական աշխատանքները կատարած երկու պատանիների, շենքի փոքրիկներն առանց կաշկանդվելու պատմեցին մեզ այս ձմեռ պապիկի պատմությունը։ Երկու տղա էին մեր շենքից, մանրամասն նրանք են էլի ամենաշատը սարքել։ Տուն ենք բերել մենք, հետո իրենք պատրաստել են։ Մենք մոտ մի շաբաթ առաջ պատրաստվել ենք, որ ձմեռ պապիկ պետք է սարքենք, մեծերն են դա որոշել, երեխաներով փորձեցինք օգնել նրանց, ինչքանով որ օգնեինք, կստացվեր վերջը, հիմա սիրուն ձմեռ պապիկ է ստացվել։ Մենք երեխաներով հիմա ուրախանում ենք, ամեն օր խաղում ենք։ Դե ինքը շատ սիրուն է, բոլորը գալի նկարվում էին ձմեռ պապիկի առջև, ամենասիրումը եղել է մեր թաղի ձմեռ պապիկը։ Մտահոգություն եղել է մեր դերում, մենք որոշեցինք նրանց օգնել և մենք օգնեցինք և այդպես ստացվեց մեծ սիրուն գեղեցիկ ձմեռ պապիկ։ Ձմեռ պապիկը քաղաքում պատրաստված իր ընկերներից ամենագեղեցիկն ու ամենամեծն է։ Շենքի փոքրիկները նպատակ ունեն երկար իրենց մոտ պահել սառցե պապիկին, մնում է հետևել, որ այն չկոտրեն։ Վերջիններիս խոսքով առաջին անգամ է նման մեծ ձմեռ պապիկ պատրաստվում։ Առաջին անգամ եք նման ձմեռ պապիկ պատրաստում։ Այո, այսքան վաղ փոքրերն ենք պատրաստել, հիմա մեծ սիրուն։ Դեռ ոչ մի տեղ այսքան մեծ սիրուն ձմեռ պապիկ չէին սարքել։ Շենքի բոլոր մեծահասակները ոգևորված են երեխաների պատրաստած ձմեռ պապով։ Դա հաղթ չէ նույնիսկ ամենատարեցներին։ Ձյունն ու ձմեռ պապը մի նոր հեքիաթ են ստեղծել այս շենքում։ Մտահղացումը եղել է Հարությունյան Արմենին, իմ թոռն է, բոլոր թաղամասերից, նույնիսկ գյուղերից, շրջակայքից գալիս են նկարահանման։ Գովել է իհարկե, երևակայ Չարենցավանում, ընդհանրապես Հայաստանում ես չեմ տեսել սենց։ Չարենցավանի պայմաններում էս ձևի բան կազմակերպել, էս ընդհանրապես Գինեսի գրքում կարելի է նույնիսկ։ Ձմեռ պապը այսպես խրոխտ դեռ երկար կմնա մեր քաղաքում, ուստի շատերը կհասցնեն լուսանկարվել այս ինքնատիպ, գունեղ և բարի ժպիտով պապիկի հետ։ Սաթենիկ Բաբաբեկյան, Սասուն Մանուչարյան, լուրեր։